Շնորհակալություն Գեգամ Նազարյան համեցեք։ Ձեր խոսքում նշեցիք, որ կարևորում եք համայնքների կյանքի որակի բարձրացումը եւ որ կառավարությունը նման խնդիր է դնում, բայց կարծես 4.5 միլիարդով կրճատվել է համայնքներին տրամադրվող սուբվենցիաները։ 4.5 միլիարդով որն է պատճառը, համայնքները արդեն լավ զարգացել են օգնելու կարիքն է նվազել, թե գումար չկա համայնքներին օգնելու համար։ Շնորհակալություն, տեսեք, մեր տրամաբանությունը նաև, որ ինչպես ասեցի, քանի որ 13 միլիարդ դրամով ավելացել են դոտացիաները, այսինքն ավելանում են մեր համայնքների սեփական եկամուտները, կառավարության կողմից կամ բյուջեի կողմից տրամադրվող դոտացիաները, ապա կարծում ենք, որ համայնքները պետք է ունեն ավելի մեծ կարողություններ ինքնուրույն իրականացնելու ծրագրեր։ Սուբվենցիաների նպատակն է աջակցել համայնքներին, քանի որ նրանք չեն կարողանում գեներացնել համապատասխան եկամուտներ այդ ծրագրերը անելու համար, մի փոքր խթան հանդիսանալ այդ կարևոր ծրագրերը իրականացնելու համար։ Կարծում ենք հիմա, որ կամաց-կամաց, երբ որ սեփական եկամուտները աճում են, այդ թվում նաև մեր կողմից առաջարկված օրենսդրական փոփոխությունների հետևանքով, որը մասնավորապես օրինակ վերաբերում է գույքահարկին, այս առումով հնարավորությունները մեծանում են, բայց իհարկե մենք տարվա ընթացքում, եթե նկատել եք, մենք պլանավորում ենք սուբվենցիաների տրամադրման ինչ-որ գումարներ, հետո տրամադրում ենք դրանից շատ ավելի շատ տարվա ընթացքում, երբ որ տեսնում ենք, որ որակյալ ծրագրերը արդեն կատարվում են։ Ուստի այստեղ տարվա ընթացքում, եթե հնարավորություններ լինեն և ծրագրեր լինեն, ապա կարող ենք հավելյալ միջոցներ հատկացնել այս ուղղությամբ։ Այստեղ թվերից նայում եմ, դրամաշնորներն էլ են ահագին նվազել են էլի մոտ 3-4 միլիարդով, և ստացվում է, որ ձեր պատկերացումները գյուղական բնակավայրերի մասին չի համապատասխանում այն իրականությունից, որը ունենք մենք ցավոք սրտի։ Եվ այս առումով ես ուղղակի ձեզ կառաջարկեմ, երբ որ չնայած ձեզ նկատի ունեմ ոչ թե հենց ֆինանսների նախարարությանը, ամբողջ կառավարությանը, որ ավելի լավ ուսումնասիրեք գյուղերում արկավիճակները և այդ սուբվենցիոն ծրագրերն էլ այնպեսին լինեն, որը ձեր ասածով հետո հիմք դառնան, որ իրենք ինքնուրույն կարողանան ինչ-որ ծրագրեր իրականացնել։ Բայց հիմա երկրորդ հարցն էլ տամ, նախատեսվում է տուգանքների ավելացում, այսինքն կառավարությունը իր առջև խնդիր է դնում այնպես անել, որ այդ տուգանքները ավելանա, թե այնպես անենք, որ այդ տուգանքները նվազեն։ Ի վերջո խնդիրը որն է, թիրախավորենք այնպես անենք, որ տուգանքները շատանա, թե այնպես անենք, որ տուգանքները նվազեն, որն է կառավարության դիրքորոշում մեզ հարցում։ Ես կարծում եմ, որ տուգանքների հետ կապված նպատակ չունենք, նպատակ ունենք այնպիսի միջավայր ստեղծել, որ մարդիկ խախտում չանեն։ Իսկ տուգանքը նրա համար չի, որ փող հավաքենք, տուգանքը նրա համար է, որ մարդիկ խախտում չանեն։ Եթե տուգանքը շատ ցածր է, մարդիկ խախտում են անում և տուգանք են վճարում, և մեր նպատակին չենք հասնում։ Սա է խնդիրը, և կարծում եմ, որ տուգանքների ավելացումը այս նպատակն է միայն հետապնդում, այնպես անել, որ խախտումներ չլինեն։ Տուգանքը փոխհավաքելու միջոց չի մեզ համար։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, շնորհակալություն զեկույցի համար, համապարփակ բոլոր հարցերը ներառված էր։ Իմ հարցը ուղղված է բաշխման գործընթացին, երբ որ 2,435 միլիարդից մենք 905 միլիարդը տրամադրում ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, այսինքն շուրջ 37% բյուջեի ուղում ենք սոցիալական հարցերի։ Հիմա դրա լավ կամ վատ լինելը խնդրում եմ մենք քննարկենք, համատելով մեզ համարժեք պետությունների սոցիալական բյուջեների հետ։ Տարապես սոցիալական պետությունը ինչպես կառավարման ձև է,
vor himnakan napataknerin en hastatel socialakan artharutyun khagakatsneri michev ev apahovel socialakan pashpanvatsutyuna da naev anvanumen petakan barorutyun ev himnakanum sa nerarvume socialdemokratneri khagakakan tsragnerum hima menk es ugvatsutyun 37% byudzhey yerfor tarsenk socialakan hartserin artyok menk socialdemokratneri khagakakan tsragri massi tramabanutyan mech enk mtnum te menk ես սոցիալական խնդիրը ես պահին ես առաջնահերթության եւ այս ծավալի անելով մենք այլ նպատակ ենք հետապնդում խնդրում եմ ձեր մեկնաբանությունը այս հարցին պարոն Բագրատյան ես կարծում եմ որ այն բյուջեն որը մենք հատկացնում ենք սոցիալական ապահովությանը ինքը բավարար չի մեր երկրում սոցիալական խնդիրները լուծելու ուղղությամբ ինչպես ասացի Bolor հարցերը չեն լուծվում, տոշակները չեն բարձրանում եւ իհարկե մենք կառավարության ծրագրով նախատեսված մեր ցուցանիշներից որոշներին արդեն հասել ենք, բայց այստեղ անելիք ունենք։ Սոցիալական պաշտպանության ուղղությամբ կա մի հատ գումար, որը վերաբերվում է կուտակային կենսաթոշակային հատկացումներին, որը ըստեյության պետք է դուրս հանենք այս գումարի մեջից, որովհետև դա մեր աշխատող քաղաքացիները իրենց անձնական հաշիվների վրա են այս գումարները դնում։ Իհարկե օրենսդրության պահանջա, որ դա մենք որպես եկամուտ եւ ծախս ցույց տանք, եւ այստեղ աճի զգալի մասը, որը տեղի ա ունեցել աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունում, վերաբերվում է հենց այս տողին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի սահմանադրությամբ սահմանվածա, որ մենք սոցիալական պետություն ենք եւ մեր հնարավորությունների սահմաններում ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր հանրության մեջ սոցիալական խնդիրներ չլինեն, ոչ միայն նրանով, որ մենք շատ ծախսենք այս ուղությամբ, այլ նաեւ մենք օգնենք մեր խոցելի խմբերին, որպեսզի իրենք ներգրաված լինեն ստեղծագործ աշխատանքի մեջ։ Եվ դա նույնպես վերաբերվում է մեր հարգելի թոշակառուներին, որովհետև մենք, քանի որ կյանքի տևողությունը երկարում է, մենք նպատակ ունենք նաև ակտիվ ծերության, այսպես ասենք, ուղղությամբ ծրագրեր ներդնել։ Շնորհակալություն, արձագանք համեցեք։ Շնորհակալություն պատասխանի համար, պարոն նախարար։ Ես կուզենայի մենք կարողանանք համեմատել դեմոգրաֆիական հնարավորությունները մեր, այսինքն կենսաթոշակառուների թիվը աշխատող քաղաքացիների հետ, եւ դրա տրամաբանության մեջ հասկանանք կենսաթոշակների բարձրացման հնարավորությունը, ակնկալիքները, եւ նաեւ կխնդրեի դուք պարզաբանեիք, արդյոք մենք հաջորդ տարիների համար մշակել ենք տնտեսական զարգացման սցենարներ կապված աշխարհաքաղաքական որոշակի մեզ հայտի պայմանների հետ։ Կան սցենարներ վատագույն, լավագույն, որպեսզի մենք հասկանանք մեր տնտեսության զարգացման ընթացքը ինչպիսին է լինելու։ Շնորհակալություն, այո, մենք ազգային ժողովում նաև այս բյուջեն ներկայացնելուց ես շեշտել եմ, որ բյուջեն սցենարային վերլուծության արդյունք է։ Այսինքն մենք ունենք տարբեր սցենարներ, բյուջեում ներկայացված են այդ սցենարների վերլուծությունները, եւ մենք այդ սցենարներից ընտրում ենք մեկը, բայց միևնույն ժամանակ այդ սցենարների, տարբեր սցենարների նյութականացման դեպքում առաջացած ռիսկերի համար ստեղծում ենք պահուստներ։ Եվ այդ պահուստները չենք բաշխում տարբեր ուղություններով, եւ այդ պահուստները նրա համար են, որ եթե որևէ ռիսկային սցենար նյութականանա, մենք որևէ ֆինանսավորման խնդիր չունենանք։ Շնորհակալություն, Ագնեսա Խամոյան։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, իմ հարցը բյուջեի եւ ձեր ելույթի թվային հատվածին չի վերաբերվում, դրանք ավանդաբար միշտ տպավորիչ եւ գրավիչ են լինում, այլ հարցը թե իրականությունն ինչ է լինում։
Իմ հարցը ձեր ելույթի ազատ ոճի շարադրություն հիշեցնող հատվածին է վերաբերվում։ Դուք ասում եք, որ հարկ վճարողը հերոս է և պետք է վերագնահատենք հերոսության մասին մեր պատկերացումները։ Ինչ է նշանակում դա, որովհետև ով է հարկ վճարողը։ Մարդը փող է աշխատում, եկամուտ է ստանում, դրա մի մասից էլ հարկ է վճարում։ Ես ուզում եմ հասկանալ, դուք երբ հասկացաք, որ տաքուկ աշխատասենյակում նստած, եկամուտ ստացող, դրա մի մասից էլ պետության հարկ վճարող քաղաքացին և սահմանին, շոգին, սրտին, սառնամանիքին կանգնող զինվորը նույն հերոսներն են։ Շնորհակալ եմ։ Հիմա ազատ շարադրության ոճի մեջ ես պետք է պատասխանեմ ձեզ։ Ես կարծում եմ, որ հերոսությունը կապված է անձնազոհության հետ և կախված է, այսինքն տաք սենյակում նստելը չի նշանակում անձնազոհություն չունենալ, այսինքն սահմանի լինելը չի միայն իմ կարծիքով անձնազոհություն, անձնազոհություն կարող են լինել տարբեր դրսևորումներով, և դրա համար եմ ես այդ հարցը այդպես բարձրացնում։ Եվ եթե ճշգրիտ ասենք իմ հոսքը, ապա ես ոչ թե ասում էի, որ հերոս են, այլ հարց էի բարձր, ռետորական հարց էի տալիս, արդյոք այս մարդիկ հերոս են, թե ոչ, որովհետև կարող ենք տեսնել այդ մարդկանց գործողությունների մեջ անձնազոհության տարրեր, ինչ-որ մեկը կարող, դուք կարող եք որոշել, որ հերոս չեն, ես կարող եմ որոշել, որ հերոս եմ, դա ոչ մի տեղ սահմանված չի, թե հերոսները ովքեր են, դա անձնական մոտեցման հարց է։ Եվ քանի որ պան Խաչատրյանը վերադարձավ, օգտվելով առիթից ուզում եմ նաև պատասխանեմ, որ նախորդ հոկտեմբեր ամսվա համեմատությամբ աշխատողների քանակը ավելացել է 42.491-ով, նախորդ հոկտեմբերի։